Եթերում հայրենիք սփյուռք հաղորդաշարն է։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Բարեկամներ, աշխարհի այս խառնաշփոթ, այս ցնցումներով լի իրականության մեջ, իհարկե հայերը իրենց կենսականությունը չեն կորցնում։ Գուցե սա է մեր ազգի պահողը, մեր ազգի հարատևության մեծ գրավականը։ Եվ այսօր մենք խոսելու ենք մայրերի տոնի մասին, որը մայիսի 8-ին է, եւ ես ուզում եմ հատուկ ընդգծել մի իրողություն պատմական փոքրիկ ակնարկով։ Սփյուռքի դասական սփյուռքը իր կառուցվածքով, որ Ամերիկայում ջարդերից հետո հայտնվել է, եւ այն կանանց դերը, որոնք այդ տարիների ընթացքում եւ մինչեւ այսօր չափազանց հայրենասիրական գործունեություն են ծավալել եւ իրենց հատուկ հարգանքը ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Իսկապես այստեղ մտածում ես հայ կնոջ քաջասրտության մասին, հայ կնոջ կորովի մասին, ինչպես կարող էին այս սոսկալի ջարդերից հետո գալ Ամերիկա հաստատվել եւ այդքան բարձր պահել հայի անունը, հայի հեղինակությունը։ Հետագայում նրանց միացան նաեւ Հայաստանից եկած հայ մայրերը, հայ կանայք, որոնք շարունակեցին այդ գեղեցիկ ավանդույթները հայրենիքի, հայրենասիրության, զավակասիրության, բոլոր այս շատ կարևոր արժեքները, որ դարերով մեզ փոխանցվել է եւ դարերով դեռ պետք է փոխանցենք մեր սերունդներին։ Բարեկամներ, այսօր ես տաղավար եմ վերավիրել մի հրաշալի կնոջ, մոր Մարգարիտա Խաղաղացյանին, որին դուք շատ լավ եք ճանաչում, գործարար տիկին է, բայց այնպիսի զարմանալի հակադրությամբ, որ գործարարությունը երբեմն կնոջից քամում է ստեղծագործական ցանկությունները, զգացումները, բայց ահավասիկ այս պարագայում ոչ միայն չի քամել, այլև ավելացրել է եւ գործարար է, եւ ստեղծագործում է, եւ շատ լավ երգում է։ Ողջույն, Մարգարիտա։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ նորից տեսնելու ձեզ հաղորդման հյուրի պրես, մանավանդ լավ հաղորդման, որը նվիրված է մայրերի տոնին, սփյուռքում մայրերի տոնին, որտեվ Հայաստանինը, գիտեք, մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ն է։ Սա հատուկ սփյուռքի կանանց համար է, եւ շնորհավորելով մեր բոլոր մայրերին, ես կարծում եմ, որ այսօր մենք մեր հարգանքի տուրք ենք մատուցում մեր հրաշալի մայրերին սփյուռքի։ Մարգարիտա, ես ուզում եմ այսպեսի մի հարց ուղղել։ Ինչպիսին է ձեր պատկերացումը առհասարակ հայ կնոջ մասին, թե սփյուռքում, թե Հայաստանում, թե պատմությունից եկած մեր ամբողջ դարերի ընթացքում, ի՞նչ է ձեզ տվել հայ կնոջ կերպարը, հայ մոր կերպարը, մանավանդ մոր, խնդրեմ։ Շատ նախ շնորհակալություն ձեր հաղորդաշարին հրավիրելու համար, հատկապես մայրերի օրը, սա ինձ համար մեծ պատիվ է։ Միևնույն ժամանակ ես կուզենայի նշել, որ հայ մոր կերպարը միշտ շատ բարձր է եղել բոլոր երեխաների պատկերացումների մեջ, ինձ թվում է դա գեներով է եկել։ Ինձ թվում է, որ մենք, քանի որ պետականությունից երկար ժամանակ զրկված ենք եղել, մենք համախմբվել ենք մեր ընտանիքների շուրջը, ավելի ամուր ընտանիք ենք կազմել։ Եկեղեցու շուրջը, մեր կրոնի շուրջը, հավատքի շուրջը, հայրենիքի նկատմամբ սերը, որ իրենց բնորանում գոյատևեն, ապրեն, չնայած շատ բարդ է եղել այդ պրոցեսը, միշտ ասպատակումների մեջ են եղել, այնուամենայնիվ իրենց ինքնությունը չեն կորցրել, որ շատ մեծ բան է, եւ ես կարծում եմ, որ մեծ լուման հայր մայրերի վրա է եղել, ընտանիքի պահպանման, ինքնության պահպանման, գեների պահպանման, սովորույթների, ծեսերի, ծիսակատարությունների, ամեն ինչի փոխանցումը սերնդե սերունդ, որովհետեւ մենք բոլորս մեր կենսակերպով մեր ծնողների, այսպես ասած, դասիրակության արդյունք ենք, եւ հետեւաբար փորձում ենք, ինչպես մեզ են հայեցի դասիրակել, սեր, հարգանք մեծի նկատմամբ, ծնողի նկատմամբ, մեծ սեր հայրենիքի հանդեպ, մենք փորձում ենք փոխանցել մեր սերունդներին, ինչը որ ես էլ անում եմ իմ հնարավորության սահմաններում, եւ կարծում եմ յուրաքանչյուր հայկին նույնն է փորձում անել, պահպանել ընտանիքը, պահպանել երեխաներին, կրթության տալ, դաստիարակել հայեցի, բարձր կրթության տալ, որ իրենց տեղը այս հասարակության մեջ գտնեն։
Մարգարիտ, ասաց եք խնդրեմ այդ դեպքում, ինչպիսի զուգահեռներ կարող եք անցկացնել մեր սերնդի և ներկա սերնդի միջև, այդ խոսեցիք, ինչ լավ խոսեցիք սովորույթների, ավանդույթների, ինքնության, արմատների, գեների, այսօր մեր երիտասարդ աղջիկները, ապագա մայրերը կրում են այդ արժեքները, ինչ է ձեր դիտարկման, և եթե ոչ, ապա ինչն է խանգարում, և ինչ պետք է անենք, ինչպես պայքարենք, որ այդ արժեքները, այդ գանձերը Մարգարիտ, այդ ձեր անունն էլ հենց Մարգարիտ է, այս Մարգարիտները չկորչեն, չգնան։ Գիտեք ինչ, դա շատ-շատ կապված է տարբեր տեսակի հարցերի հետ, ես օրինակ ծնողների սերունդը, եթե համեմատեմ մեր սերունդի հետ, ծնողներիս համար… Այդ մեր մայրերի և մեր սերնդի մեջ հակասությունը շատ չեր։ Իհարկե ոչ։ Մենք ընդորինակում էինք, ունեինք այդ պայմանը, իսկ այսօր… Ճիշտ ասած ինձ թվում է, դա ավելի շատ կապված է ընտանիքի դաստիարակության հետ, ավելի շատ, գիտեք, այստեղ ծնողները շատ զբաղված են լինում աշխատանքային ժամերով, ինչ-որ տեղ շատ ժամանակ չեն կարողանում իրենց երեխաների հետ անցկացնել, դա էլ որոշ առումով գուցե որոշ մարդկանց ավելի հեռացնում է իր արմատներից, իր գեներից, բայց ընդհանուր առմամբ այսօր ես ոչ մի բացասական բանի մասին մեր մայրերի օրվան չեմ ուզում խոսել, որովհետև մեր բոլոր մայրերը շատ լավն են, մենք հասկանանք, հեռացել են, այո, հեռացել են, կան, որ հեռացել են, դա է մատը, դա է մատը, կան, որ հեռացել են, դա իմ անձնական կարծիքն է, դրա համար երևի ավելի կենտրոնացել եմ ես ընտանիքի վրա և համարում եմ ընտանիքը իմ կյանքում, ես շատ ձեռք բերումներ եմ ունեցել իմ կյանքում և աշխատանքային և ստեղծագործական, բայց իմ ամենամեծ ձեռք բերումը ես համարում եմ իմ ընտանիքը, իմ երեխաները, որ սերտ կապված ենք մենք ընտանիքով, քույր, եղբայր, ես իմ եղբայր քրոջ հետ, իմ ամուսինը իր քույրերի հետ, իմ երեխաները իրենց եղբայրների քույրերի հետ, այդ սերտ կապը, այդ սերը, այդ միացումը միակ գրավականն է ընտանիքի պահպանման, հետևաբար նաև հասարակության առողջ լինելու, որտեվ յուրաքանչյուր ընտանիք հասարակության մի բջիջ է, և ինչքան առողջ լինի այդ ընտանիքը, այնքան հասարակությունը առողջ կլինի։ Հիմա մենք այս երկրում ճիշտ ասած շատ-շատ մեծ դժվարություններ ենք ունեցել, բայց ամենաառաջնայինը եղել է մեր կապը, մեր միասնությունը, մեր երկխոսությունը, հենց ամեն ինչ գնացել է ընտանիքի պահպանման, երեխաների կրթության, երեխաներին ինչ-որ մի տեղ հասցնելու։ Հիմա մեր երեխաներն էլ հուսով եմ տեսել են այդ ամենը իրենց կյանքում, որտև երեխային չես ասելու, այդ դու եսպես պետք է լինես, այդ դու ես պետք անես, այդ դու են պետք անես, դու քո օրինակով պետք է օրինակ, ինչպես ամերիկացիներն ասում են, ռոլ մոդել պետք է լինես, որ երեխա դել տեսնի ինչքան թանկ է քո համար ընտանիքը, ու ամեն հասարակ բանի համար չկանգնի բաժանման առաջ, որտեվ հարցեր կարող են լինել կյանքում, ճիշտ այդ հարցը պետք է տայի, հասարակության մեջ ահռելի թիվ են գրավում նոր ստեղծված ընտանիքների բաժանությունը, այո, ըստ հայկական օրենքների և ծիսակատարության եկեղեցով են հաստատվում ամուսինները, և ամուսինները Աստծո առաջ երդում են տալիս հավերժ միասին ապրել, նեղության պահին, լայնության պահին, միշտ, և երբեք չբաժանվել, ընտանիքը չկործանել, որտև ընտանիքի կործանումից այնքան չեն տուժում մայրը և հայրը, որքան երեխաները։ Այո, ես համամիտ եմ։ Եվ այսօրվա այդ մեծ թիվը խոսում է այն մասին, որ ընտանիքի մասին մայրերը կամ տատիկները, պապիկները չեն հիմնավորել ընտանիքում այդ ամուսնության կարևորությունը հայ ընտանիքի։ Ճիշտ ասած, ես դաստիարակվել եմ մի սկզբունքով, լավ մտածիր, տասը չափիր, նոր մի անգամ կտրիր, որտեղ սա առաջին և վերջին ամուսնությունն է լինելու։ Եվ ինչ է լինի, մենք ոնց որ
մեր մեջ դա մտած է եղել։ Իհարկե ես անոմալիաների, այսպես բաների մասին չեմ խոսում, որ ասենք նարկոման ամուսին լինի, հարբեցող լինի, ծեծի, ջարդի եւ այլն, ես երկրում մանավանդ հնարավոր չի նման դիմանալ, եւ ես ինքս այնպիսի կին եմ, որ արժանապատվություն ունեցող կին եմ, եւ երբեք թույլ չեմ տալու նման բաներ ընտանիքում չի լինելու նման բաներ, եւ մեր փոխադարձ այսպես իհարկե կոնֆլիկտներ բոլորի ընտանիքներում լինում է, մեկը չկա, որ կանգնի ասի իմ ընտանիքում պրոբլեմներ չի եղել, եղել է, կախված է նրանից, թե արդյունքը վերջում ինչ է եղել, անպայման երկխոսության միջոցով լուծվում է, միտեղ զիջելով, միտեղ քո խոսքը առաջ տանելով, միտեղ համարելով, որն է ճիշտ, գնալով դրա հետևից։ Այ, բայց ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ընտանիք ամուր է, եթե այդ ընտանիքի կինը որպես գործող անձ ակտիվ է, իր ընտանիքի մասին մտածող է, ամեն ինչը հույսը չի դնում ամուսնու վրա, թե որ երեխաներիդ պահի, անպայման բեր, այս հասցրու ենա, չէ, դենց չի եղել մեր ընտանիքում, մեր ընտանիքում մենք հավասար աշխատել ենք։ Մարգարիտ, այդաքրքիր հակասություն կա կյանքում, տան տղամարդը պաշտում է մորը, պաշտամունք կա մեր ընտանիքներում մոր հանդեպ, դա իրականություն է, եւ դա շատ գեղեցիկ է այդ պաշտամունքը, թե մոր, թե հոր հանդեպ, այո, բայց այդ նույն տղամարդը վերապահություն ունի կնոջ հանդեպ, ի՞նչն է տարբերությունը այդ մայրը, չէ, եւ այս մայրը, երկուսն էլ մայրեր են, բայց մեկը կին է, մյուսը մայրն է, ի՞նչն է տարբերությունը, որ տղամարդը իրեն թույլ է տալիս վիրավորել, կոպտել կնոջ այդ երեխաների ներկայությամբ եւ առհասարակ ուսադիր չլինել, հարգանքով չլինել, բայց պաշտամունք ունենալ մոր հանդեպ։ Գիտեք, մեր խորը հակասությունն է դա։ Այո, դա հակասություն է, բայց մի քիչ էլ կինը պետք է իմաստուն լինի այդ ընտանիքում եւ պետք է նաեւ հարգի, գիտեք, նաև այդ զգացումը տղայի իր մոր նկատմամբ, որովհետև ինքն էլ է մայր դառնում ու այդ նույն զգացումները արտանում է տղայի եւ մոր միջեւ, այո։ Օրինակի համար իմ ամուսինը մայրապաշտ է եղել, այնքան հարցեր է եղել, գուցե ինչի դուր եկել, բայց ես համարել եմ, որ այդ կինը մեր ընտանիքի անդամն է ու մենք միասին ենք ապրելու, ավելի լավ է, որ ամեն ինչը, ու ես իսկապես իմ բախտը բերել է երևի, իմ կեսուր արտակարգին է եղել, շատ լավ մարդ է եղել, շատ նվիրված ընտանիքին, թոռներին պահելով, հնարավորություն է տվել, որ մենք աշխատենք, ինքն էլ մեզ տանն է օգնել, մենք միասին ենք հասել մեր ընդհանուր նպատակներին, օրինակ Միացյալ Նահանգներ, ես որ եկել եմ, ես 15-17 ժամով աշխատել եմ, եւ իմ սկեսուրն է իմ երեխային տարել դպրոց, բերել, նույնիսկ հայերենը պարապել, որի համար շատ գեղեցիկ բան, այո, որի համար ես անչափ երախտապարտ եմ նրան, եւ այսօրով էլ թող լույսի չնի նաեւ նրա շիրիմին, նաեւ իմ մայրիկի շիրիմին եւ բոլոր այն մայրերի, ովքեր այժմ չկան, ու ես ցանկանում եմ, որ իրենց հոգուն լույսի չնի, եւ ովքեր որ կենթանի են, ես խորհուրդ եմ տալիս, որպես ինչ որտեղ տարիք առած մարդ, տարիք առած կին, որ սիրեք ձեր մայրերին, հարգեք, սիրեք, ընդունեք, այո, մեծարեք, եւ ոչ մի օր չդատարեք սիրելուց, այո, այո, որտեղ մայրերը արժանի են, իրենց կյանքով են աշխարհ բերում եւ իրենց կյանքով էլ հետագայում պահում մեծացնում են զավակին։ Մարգարիտ, ասացեք, խնդրեմ, դուք գործարար կին եք, դեղատան պատասխանատուն եք, որ ձեր սեփականությունն է, եւ շատ գողտրիկ երգեր եք գրում եւ երգում, ինչպես է կարողանում գործարարություն, ես բացման խոսքի մեջ էլ ասացի, դա հեշտ բան չի, գործարարությունը կնոջը կարծես թե հեռացնում է ռոմանտիկայից, գեղեցկությունից, ինչ ասեմ, երազանքներից, ինչպես էլ ու կարողանում եք այդ երկուսը միասին համատեղել։ Ճիշտ ասած, տիկին Ալինա, այդ երազը իմ մեջ արվեստի նկատմամբ երգչուհի դառնալ, բեմ եւ այլ մանկությունից է եղել, եւ ես իմ մասնագիտությունը ընտրել եմ մայրիկիս խորհրդով, որի համար նաեւ շնորհակալ եմ, ինձ հաց է տվել համ այն երկրում, համ այս երկրում, շնորհակալություն,
մի քիչ ուզվեցի կներեք։ Գեղեցիկ բաներ։ Այո, եւ ես շատ երկար ժամանակ մինչև տղայիս ամուսնությունը, ասենք երեխաներին կրթություն տալուց հետո բան, արդեն իմ ամուր կանգնած էի, ոնց որ ասած ես երկրում մեր ընտանիքի իր ոտքերի վրա, ես արդեն որոշեցի ինքս իմ մեջ, որ գնալու եմ իմ երազի հետևից, որը նաև, ճիշտ ասած, երազելը շատ-շատ կարևոր բան է կյանքում, եւ ես ինչ երազել եմ, ասենք, ինչպիսի տեղ եմ հասցնելու իմ ընտանիքին, իմ երեխաներին, նաև արվեստի գործում, որ ասեմ, որ այսպես հատուկ երազել է ստեղծագործել, դա սուտ կլինի։ Ուղղակի իմ մեջ ցավը, երկրաշարժին այդքան կորուստները, ծնողներիս կորուստը, հետո այս դժվարությունները, այսպես կուտակված էր իմ մեջ, որ այսպես ոնց որ դուրս եկավ երաժշտության ձևով, ոնց որ ինձ առանձին, ես որ մնում էի, ես անպայման նվագում էի, անպայման իմ հույզերը, զգացմունքները տալիս էի գործիքին, մի ձևով իմ ստրեսները դուրս էր գալիս, նաև նվագելով, նաև ստեղծագործելով, եւ ինձ ինչ-որ տեղ նաև բալանսի էր բերում բիզնեսի մեջ, որի համար ես անչափ ուրախ եմ, եւ ինձ ավելի օգնել է դա, որ ես ավելի լավ աշխատեմ, ավելի լծվեմ աշխատանքին, բիզնեսին, այո, երանդով, որովհետև հույս եմ ունեցել, որ այս ստեղծագործությունը հենց որ գործիքավորեմ, ես երկեմ, տեսահոլովակ նկարեմ, փող լինի, որ տեսահոլովակ նկարեմ։ Oh,
Նոր երկեր տեսահոլովակներ ունենք մենք բավականին 1 տարի, հա, 1 տարի։ Ես ցավալիորեն պետք է ասեմ, որ 44 օրյա պատերազմը ինձ շարքից հանել է։ Ես մեծ խոսքեր չեմ ասում, թող չմտածեն մարդիկ, թե ես ասում եմ մենակին վրա է ազդել, ոչ, ամբողջ ազգի վրա։ Ես ոչ կարողանում եմ, նույնիսկ իմ բիզնեսն է տուժել, նույնիսկ իմ ստեղծագործական կյանքն է տուժել, որովհետև ես առավոտվանից գիշեր սենց նայում եմ, թե ինչ է լինելու Հայաստանի հետ։ Ինձ համար ստեղծագործելը դարձավ երկրորդական պլան, որովհետև ես շատ մեծ վախ ունեի, որ Հայաստանը իր ինքնությունը կկորցնի, եւ հիմա էլ ունեմ այդ վախը։ Ու մենք ով ենք առանց հայրենիք։ Ոչ, ում համար պետք է ստեղծագործենք առանց հայրենիք, ում համար պետք է այսպես, մենք այսպես այսօր, որ մեզ ինչ-որ հայ ինքնությունը, մեր հայ հայությունը պաշտպանելը, այդ նրանց է, որ մենք մեր թիկունքում հայրենիք ունենք։ Եվ ասեմ ձեզ, որ ինձ համար մեծ անակնկալ էր, որ հյուպատոսարանի կողմից ինձ նվիրվեց հատուկ շնորհակալագիր սերտիֆիկեյթ, որ ճանաչվում եմ Հայաստան պետության կողմից որպես ստեղծագործող, երգչուհի, երգահան, եւ Հայաստան պետության կողմից հատուկ նշեց պարոն Բայբուրցյանը, որ սա Հայաստան պետության կողմից է քեզ նվեր, իսկ եթե իմ պետությունը չլինի, ում համար է իմ ստեղծագործելը։ Ես ում համար եմ հայրենիքի մասին երկեր գրում, ում համար եմ եղեռնի հարյուրամյակի նվիրված երգ ունեմ, որի բառերը հրաշալի են, որ մեր լավ հայրենիք կառուցելով, մեր արժանապատիվ կյանքով աշխարհում ցույց տալով, որպես լավ մարդ, լավ հայ, մենք կարող ենք հասնել ցեղասպանության ճանաչմանը, բայց այսօր շատ հույսերը շատ քիչ են, հուսամ, որ մենք մեր պետականությունը չենք կորցնելու, ես շատ մեծ հույս ունեմ։ Երբեք դա չի կարող լինել, որովհետև դեռ աշխարհում այնքան
Բայց այսօր տեսնում եք ինչ է կատարվում այս բոլորը գնում է որպես ում կողմից ուղղված ուժերը այո ավելի ամրացնելու համար գիտեք ամեն ինչը հակադրության մեջ է հաղթանակը այ երբ ցեղասպանեցին մեզ ողորմելիներ ովքեր կազմակերպել էին դա այո կարծում էին որ վերջ կտրեցին արմատը քոքը կտրեցին հայ իհարկե ոչ բայց տեսակ ինչպես հառնեց հայ ժողովուրդը առասպելական թյուրքի թրջունի պես ինչու հառնեց որտեվ աստվածները մեզ հատուկ առաքելությամբ են ստեղծել մենք հատուկ առաքելություն ունենք աշխարհում այո ես համաձայն եմ դրա առաքելությունը մեզ ուղղորդում է իմաստնություն է տալիս որ մենք պահենք մեր պետականությունը եւ հայ եւ հայաստանը եւ պետությունը եթե աշխարհի երեսից վերանա աշխարհը կորփանա Աշխարհը կկործանի, ես հարատև եմ հայազգը։ Ես դա ասում եմ ոչ թե էմոցիոնալ խոսքեր, ինքս այդպես ցանկանում եմ ասում եմ, ոչ, դա իրականությունն է, մենք պատգամ ունենք Աստվածային, որ մենք չպետք է վերանանք, մենք սերմնացան ենք աշխարհի։ Աշխարհը, մենք առանց աշխարհի կարող ենք ապրել մեր լեռնաշխարհում, մեր հրաշք Հայաստանում, աշխարհը առանց մեզ չի կարող ապրել, առանց մեր բարոյականության, առանց մեր կեսասիրության, առանց մեր հանճարների առանց մեր կյանքի նկատմամբ ունեցած լավատեսության ուրեմն աշխարհն ա որ սնվում է մեր էներգիայից այո չի կարող այդ երկիրը կործանվել տեսեք ինչ պետություններ կործանվեցին աշխարհում մենք քաղաքակրթության օրան ենք այո եւ պիտի մնանք մինչեւ վերջ այդպեսին եւ այսօր վացույցերը այս բարի վերումները եւ այլը հայտնաբերում են նոր տեսակի հային նոր տեսակի Հայաստանը, որը պիտի շարունակի ես առիթից օգտվելով չեմ ուզում քաղաքականացնել այս հաղորդումը քաղաքական չի, բայց ես կուզենայի, որ սփյուռքում էլ հայ մարդը արթնանար, թողնեին իրենց բոլոր տեսակի անձնական ամբիցիաները, անձնական մեկը մեկի նկատմամբ, չգիտեմ, մեկը այս կուսակցությունից, մեկը այն կուսակցությունից, մենք պարզապես պետք է հասկանանք, որ մենք մեր արտաքին քաղաքական վեկտորը պիտի փոխենք։ Մենք պետք է արևմուտքին լինենք դաշնակից, որ կարողանանք այդ փոքրիկ հողակտորը գոնե պաշտպանել, բայց ես կարծում եմ, որ եթե մենք ունենանք արժանապատիվ դաշնակիցներ, ովքեր մեզ չեն ստերկացնում, այլ ձեռք են մեկնում բարգավաճելու եւ զարգանալու, մենք հույս կունենանք նաեւ մեր առաջին Իրանը կարող է մեզ համար լինել հրաշալի դաշնակից Ես առաջնահերթ համարում եմ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան եւ միևնույնները նույնպես։ Այո, արևմուտքը արդեն երբ ասում ենք նկատի ունենք, այս Ամերիկա։ Ուզում եմ, որ մենք ճանաչվենք առաջին հանրապետության իրավահաջորդ եւ մենք կարողանանք մեր իրավական փաստաթղթերը, որ տարիներ շարունակ փորձել են մեզ մոռացնել տալ, ձեռ առնել այդ փաստաթղթերը եւ այլն վերականգնենք, որովհետեւ դա հայազգի փրկության գրավականն է։ Ես այդ կարծիքին եմ տիկին Ալինա ջան։ Շնորհակալություն Մարգարիտա, եւ մի հաց եւս Հայաստան չեք գնում, չեք պատրաստվում Հայաստան գնալ։ Այո, այս տարի վերջապես պատրաստվում եմ գնալ Հայաստան, շատ կարոտել եմ, որտեվ 13 թվականից հետո չեմ եղել, բայց նաեւ ունեմ այսպես ես քան որ բիզնես մարդ եմ, բիզնես կին եմ։ Նաև ուզում եմ այնտեղ ավելի մոտիկից տեսնեմ ինչպեսի ներդրումներ կարելի անել հայրենիքում զարգացման համար եւ տեղագործության եւ նաեւ հայրենիքում ներկայանամ իմ ստեղծագործական աշխատանքով որը նաև իմ հաջորդ երազն է ու ուսում եմ որ կկատարվի եթե շատ աշխատեմ դրա վրա ես դեմ կարծում որ կկատարի Մարգարիտա շնորհակալություն հաղորդմանը ներկա գտնվելու համար մեկ անգամ եւս շնորհավոր ենք հայ մայրերին Սփյուռքի այո իհարկե ցանկանանք առողջություն երկարակեցություն ես ուրախ օրեր աշխարհասփյուռ հայությանը շնորհավորում եմ չնայած որ մայիսի 8-ը Միացյալ Նահանգներում ա մայրերի տունը բայց ես իմ հայրենիքին երբեք չեմ առանձնացնում Սփյուռքից դե համար մեր աշխարհասփյուռ հայության մայրերին Շնորհավորում եմ մայրերի օրվա արդիվ, ցանկանում եմ քաջ առողջություն, տոկունություն, համբերություն, որտեղ կորույս մայրերին ցանկանում եմ
համբերություն լույսիչնի նրանց որդիների շիրիմներին, և ես խնդրում եմ, ովքեր հնարավորությունն են նորից զավակ ունենալու, նորից զավակ պարգևեն մեր հայրենիքին, որտեղ դրանով ենք մենք լուծելու մեր ազգային հարցերը և թշնամու աչքը հանելու։ Էնպես որ սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլոր մայրերի առաջ և խմում եմ ձեր կենացը, մեր արժանապատիվ հայ մայրեր։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Եվ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ինչ-որ հանդիպում եթերում, ցտեսություն։